Ողջույն, սիրելին երես։ Լուսինը գտնվում է ջրհոս նշանում ապրիլի 14-ից մինչև ապրիլի 16-ը։ Դա ուրանի տունն է, ազատության և փոփոխության տունը։ Լուսինը լինելով ջրհոսում զգացմունքները լինում են փոփոխական և դժվար եք հասկանում դիմացինի զգացմունքները նույնպես։ Այս օրերին կարող եք նոր մտքեր ունենալ, նոր իդեաներ, օրիգինալ որևէ բաներ, կարող եք ավելի շատ նյարդայնանալ, քան երբևէ։ Կսկսեք կարևորել ձեր շրջապատին, ձեր ընկերներին, դիզայներների և մտավորականների համար շատ բարենպաստ օր է։ Այս օրերը բարենպաստ են սոցիալական աշխատանքով զբաղվող մարդկանց համար, նաև բոլոր նրանց համար, ում աշխատանքը կապված է գիտական ստեղծագործության, լրատվամիջոցների և հեռահաղորդակցության հետ։ Եթե ցանկանում եք փոխանցել նոր գաղափարներ կամ որևէ վայրում ներկայանալ և ելույթ ունենալ, ապա դա արեք այս երկու օրվա ընթացքում։ Մի փոքր դժվար կլինեն ֆինանսիստների և արվեստագետների համար։ Եթե կան մարդիկ, ովքեր որոշ տեղեկատվություն են վաճառում, ապա այսօր դա կարող եք անել։ Կարող եք գնել տարբեր սարքավորումներ, վիդեո և աուդիո նվագարկիչներ, հեռուստացույց, համակարգիչ, էլեկտրական սարքեր և մեքենա։ Այս օրերին սիրային հարաբերություններին սիրուն ավելի շատ հումորով են վերաբերվում, քան լուրջ։ Դրա համար այս օրերին կարող եք ծանոթանալ ոչ լուրջ մտադրությամբ մարդկանց հետ, ովքեր կցանկանան պարզապես ժամանակ անցկացնել ձեզ հետ։ Եթե այսօր սիրային հարաբերություններ սկսեք, ապա ձեր շրջապատը կարող է դրան խանգարել իրենց մտքերով, եթե իրենց լսեք, ապա միգուցե և կորցնեք տվյալ մարդուն։ Եթե այդ հարաբերություններում կլինի աջակցություն, փոխամբռնման զգացում, ապա այդ սիրավեպը կարող է երկար տևել, առանց ազատության սահմանափակման, ավելի օրիգինալ կամ ավելի շատ ընկերական, քան կրքոտ։ Մի ձգտեք ձեր զուգընկերոջը պահել ձեր կողքին և մի փորձեք իրեն ամուր բռնել, բռնակալ մի եղեք, քանի որ դա կփչացնի ձեր հարաբերությունները և նա ձեզանից կհեռանա։ Եթե ցանկանում եք լինել սիրված, ապա իր համար եղեք ընկեր և մի վախեցեք լինել ինքնատիպ։ Ինչպես են երեխաները պահում, երբ որ լուսինը լինում է ջրհոս նշանում, երեխաները ցանկանում են զգալ ազատություն, անկախություն, երեխաներին տարեք այնտեղ, որտեղ նրանք սիրում են լինել։ Եթե ցանկանում եք գնալ պատկերասրահ կամ որևէ վայր, ապա իրեն անպայման տարեք, իրենց ճիշտ զարգանալու ժամանակն է։ Նաև երեխաները կարող են լինել շատ դյուրագրգիր, անսպասելի ինչ-որ բան անել, կարող են իրենց առաջարկել որևէ բան միասին անել, որպեսզի օգնեք նրանց վերականգնել հավասարակշռությունը։ Թողեք թող երեխան այսօր իրեն ազատ և անկախ զգա։ Սանրվածքներ։ Այսօր կարող է ունենաք մազաթափություն, ինչպես որ լուսնային 14-րդ օրումը, այնպես էլ այս օրերին հարկավոր չէ կտրել մազերը։ Կարող եք շատ օծանելիք օգտագործել, յուրահատուկ դիմահարդարում անել, մարդիկ շատ ուշադիր կլինեն ձեզ այս օրերին։ Աղեղնավորները նման օրերին պետք է դիետա պահեն, առավոտյան հրաժարվեն մուկ թեյերից կամ սուրճից և առօրյայում եղեք հնարավորինս ազատ։ Խոյերը և ձկները, հատկապես կանայք, պետք է սկսեն մարզվել, զբաղվեք սպորտով, լինեն ակտիվ, կատարեք առողջության հետ կապված որոշ պրոցեդուրաներ։ Այդ եղջյուրները պետք է կատարեն վարժություններ կապված պարանոցի հետ։ Այս շրջանում ջրհոսները կարող են իրենց թույլ տալ ուտել կծու կերակրատեսակներ, ինչպես նաև կծու համեմունքներ, նաև կոսմետիկ պրոցեդուրաներ անել։ Եվ իհարկե կոսմետիկ պրոցեդուրաների մեջ կարող եք օգտագործել կծու որևէ բան։ Թարմ քերած սոխը կարող է բուժել երակների վարիկոզը։ Եկվորյակները պետք է այսօր շատ չաշխատեն, քանի որ բացասաբար կանդրադառնա առողջության վրա։ Ձեզ հարկավոր է լոգանք ծովային աղերով։ Խոյերը չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա և հարկավոր չէ ընդունել այնպիսի դեղորայք, որոնք կապված են քաշի կորուստի հետ։ Խեցգետինները պետք է խուսափեն ալկոհոլ պարունակող տոնիկների օգտագործումից, քանի որ մաշկը հեշտությամբ կգրգռվի և առհասարակ ալկոհոլով տոնիկներ չեն թույլատրվում։ Ովքեր առաջին անգամ են օգտագործելու դեմքի վակուումային մաքրում, տաքացնող մերսում, մագնիսական սանր և կրիոթերապիա, ապա պետք է զգույշ լինեք։ Օգտագործեք հակաստրեսային դիմակներ, հանգստացնող բուսական պատրաստուկներ, Ա և Ց վիտամիններով հարուստ կոսմետիկա օգտագործեք։ Դա է սիրում ջրհոսը։ Ջրհոսներն ու խոյերը պետք է պահպանեն իրենց տեսողությունը, աչքերը պահպանեք ավելի ուղիղ ճառագայթներից։ Կշերկներն ու աճեղջյուրները պետք է արևապաշտպան քսուկներ օգտագործեն։
Կարող եք կիրառել ցերեկային քսուկներ ուլտրամանուշակագույն ֆիլտրով։ Նման ազդեցություն կունենա մաղադանոսի, սև թեյի և գազարի հյութի թուրմով կոմպրեսները։ Առուցներին հարկավոր չէ օգտվել սալյարից կամ շատ արևայրուք ընդունել։ Պեպենների և տարիքային բծերի համար կարող եք օգտագործել վարունգ կամ կիտրոն։ Կրակի տարում ծնվածներին հարկավոր չէ այս օրերին ընդունել գոլորշու պրոցեդուրաներ և դեմքի մաքրում։ Մաշկի վերականգնումն ուժեղացնող պրոցեդուրաները և այս երկու օրերին պլաստիկ վիրահատության մեծ մասը դրական արդյունք չեն ունենա։ Թույլատրվում է ատամնաբուժական վիրահատություններ, նորագոյացությունների հեռացում, պեդիկյուր և մանիկյուր։ Լուսինե ջրհոսում այգեգործության համար այդքան էլ բարենպաստ չէ, միայն կարող եք ծաղիկներ տնկել։ Եվ իհարկե առողջությունը ուշադրություն դարձրեք սրունքներին, կոճերին, նախաբազկի մկաններին, վահանաձև գեղձին, այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում, իսկ վիրահատություններ սովորաբար կարելի է նվազող լուսնի ժամանակ։